Ես առաջարկում եմ վերադառնալ մեր զրույցի բուն թեմային, պարոն նախագահ։ Ես պիտի հիշեցնեմ մեկ այլ դրվագ, որը դարձյալ բավական շատ է շրջանառվում 2021-ի դեկտեմբերի 24-ի իր Facebook-յան հասուլիսում, վարչապետը անդրադառնալով Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի ճշգրտման համար նախատեսվող հանրաքվեի անցկացման հանգամանքներին։ Բավական ուշագրավ հայտարարություն է անում, նախ հիշենք այդ դրվագը։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը երբեք ոչ մի անգամ բանակցային գործընթացում չի դիտարկվել որպես զուտ եւ միայն հայկական միավորում։ Որտեւ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում այն փաստի բերումով ամենայն դեպս բանակցություններում դա արձանագրված է եւ բանակցային սկզբունքներում դա արձանագրված է, որ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում ապրել են նաեւ ադրբեջանցի Եվ նրանց իրավունքների պաշտպանությունը եղել է բանակցային թեմայի մեջ։ Հիշում եք, ես մի քանի անգամ խոսել եմ նրա մասին, որ այն բանակցային բովանդակության մեջ, որտեղ խոսվում էր Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի ճշգրտմանը համար նախատեսվող հանրաքվեի մասին, խոսքեր գնում Լեռնային Ղարաբաղի ողջ բնակչության մասին։ Ինչա նշանակում ողջ բնակչություն։ Նշանակում է ոչ միայն հայկական բնակչություն, այլև ադրբեջանական բնակչություն։ Լղիմում փաստորեն ոչ միայն հայկական բնակչություն, այլև ադրբեջանական, ընդ որում վարչապետը շարունակում է, ասում է, բանակցային ողջ գործընթացի ընթացքում երբեք ոչ մի իշխանության եւ ոչ մի բանակցողի կողմից չի վիճարկվել Լեռնային Ղարաբաղում ապրած ադրբեջանցիների իրավունքների հարցը։ Ձեր նախագահության տարիներին բանակցած որևէ փաստաթղթում, պարոն նախագահ, ֆիքսվել է կամ բանավոր պայմանավորվածություն եղել է նախկին Լղիմում 88 թվականի դրությամբ ապրած ադրբեջանցիների, ասենք, ինքնորոշման իրավունքի վերաբերյալ։ Խոսվել է այդ մասին։ Քիչ անց ես կհիշեցնեմ մեկ այլ դրվակ, որտեղ վարչապետը նաև նախկին Լղիմում ապրած ադրբեջանցիների հնարավոր ինքնորոշման իրավունքից է խոսում։ Ես ընդհանրապես չեմ հասկանում, ինչ է նշանակում, երբ որ խոսքը վերաբերում է պետությանը կամ ազգաբնակչությանը, զուտ հայկական, ինչ է նշանակում զուտ հայկական։ Այսինքն, երբ որ ինքը գնում է այլ հարցերով բանակցությունների, Հայաստանը դիտարկում է զուտ հայկական միայն հայերի համար, չգիտեմ, ինչ տրամաբանությամբ է այդ մարդը դա ասում։ Նույնիսկ երբ որ խոսում ենք մշակույթի մասին, ասում ենք, սա զուտ հայկական մշակույթ է, այդ զուտ հայկական մշակույթում այլ ազդեցություններ են լինում։ Ինչ է նշանակում զուտ 100% հայկական ազգային կազմում, ոչ մի այլ ազդեցություն։ Բայց այդպիսի բան չկա։ Եվ եթե տվյալ երկրի կամ ինքնորոշվող մասի բնակչության որոշ տոկոսը, մի հատվածը, փոքր հատվածը, այո, այլ ազգությունների ներկայացուցիչներ են, դա ի՞նչ է նշանակում։ Ոչինչ չի նշանակում։ Եթե այդպես լիներ, ես կարծում եմ Սոչին, օրինակ, կարող ենք նորոշվել, որտեղ Սոչիի բնակության մի մեծ մասը հայկական է։ Նույնը վերաբերում է Գլենդելին։ Նույնը կարելի է այլ, այսպես ասեմ, բազմաթիվ օրինակներ բերել։ Ինքնորոշվել ու իրավունքը Ու այնպես չի, ես ցանկացավ ինքնորոշվեցի, այդպես չի կարող լինել։ Ես ուզում եմ հիշեցնել սրա համատեքստը, որում ասվել է այս միտքը, պարոն նախագահ։ Վարչապետը նույն այդ ասուլիսի ընթացքում, շարունակելով իր այս միտքը, ասում է, հայկական մեկնաբանությունը երբեք չի ժխտել, որ հանրաքվեին պետք է մասնակցեր նաև Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցի բնակչությունը, եւ շարունակում է հարց է տալիս, ասում է, Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցիները այդ համատեքստում, այսինքն հանրաքվեի, որի օրակարգը ոչինչով չէր սահմանափակվելու, իրենք կարող էին բարձրացնել իրենց ինքնորոշման սկզբունքը։ Ես ասում եմ ոչ, եւ շարունակելով ասում եմ հետեւյալը, որ հանրաքվեի մանրամասները երբեք չի քննարկվել, որտեղ այդ մանրամասները թողնվել է պայմանագրին հիմնական։ Հիմնական պարամետրերը ֆիքսվել է, որը մեզ համար կենսական նշանակություն ունի։ Մնացած որևէ հանգամանք հարցի ձևակերպումը չի քննարկվել։ Ոչ, իհարկե, իհարկե ոչ։ Այդ ամբողջ նորից եմ կրկնում, վերապահված է այդ պայմանագրին։ Սա միանշանակ է։ Դուք այդ փաստաթղթերում
գոնե առաջարկություններում, որի հիմնական սկզբունքն էին է վերաբերում, դուք չեք տեսնի որևէ տեղ, որևէ փաստաթղթում, ակնարկ անգամ, որ մի ինչ վերջնական խնդրի կարգավորումը ադրբեջանցները պետք է վերադառնան Լեռնային Ղարաբաղի բուն տարածք. Չկա այդպիսի բան. Եվ մասնակցեն հանրաքվեին. Չկա այդպիսի բան. Չկա. Թող ցույց տա մի փաստաթուղթ, որտեղ դրա մասին ակնարկ կա. Այդ ենթադրյալ հանրաքվեին ադրբեջանցիները կամ նրանց սերունդները, պարոն նախագահ, մի քանի տասնամյակից մասնակցելու էին։ Դավիթ, դա արդեն նորից եմ ասում, մեծ պայմանագրի խնդիրն էր, որտեղ մեր դիրքորոշումը հետևյալներ լինելու, որ հանրաքվեին ադրբեջանցիները կարող են մասնակցել ուղիղ այնպես, ինչպես իրենք մասնակցում են իբր Լեռնային Ղարաբաղի բնակիչներ ադրբեջանի խորհրդարանական ընտրություններին։ Հո իրանք չեն գալիս քվեարկում։ Թող իրենք որտեղ որ գտնվում են, այնտեղ քվեարկեն եւ քվեարկեն յոկուտ ադրբեջանի։ Մեր բնակչությունն էլ քվեարկեր յոկուտ Հայաստանի։ Ինչու եմ ես այդպես ասում։ Բայց համամասնությունը լինելու 88 թվականի ազգային կազմում։ Այո։ Մենք մշտապես ասել ենք, եւ դա այսպես որևէ կերպ չի նշանակում մեր աշխատանքը, որ այո, մենք ընդունում ենք, որ ժամանակավորապես տեղահանվածները պետք է վերադառնան իրենց մշտական բնակավայրեր։ Բայց դա կարող է տեղի ունենալ միայն այն ժամանակ եւ այն դեպքում, երբ որ որոշված կլինի տվյալ տարածքի իշխանության հարցը, որը պատասխանատու կլինի այդ մարդկանց անվտանգության համար։ Բալավ, Լեռնային Ղարաբաղը չեք ճանաչում որպես պետություն, բա ով է ապահովելու այդ մարդիկ, եթե վերադառնան։ Օրինակ, ով է ապահովելու, որ Ստեփանակերտ վերադառնա Ստեփանակերտում ապրող փոքրատի, բայց ադրբեջանցիներ։ Հա ամենադրբեջանցու կամ հայի մոտ չես կարող ոստիկան դնել կամ խաղաղ ապահ դնել, չէ՞։ Այսինքն մենք կվերադառնանք նորից 88 թիվ։ Եվ սա է պատճառը, որ երբեք մեր ասածին համանախագաներից որևէ մեկը չի ասել, որ դուք սխալ բան եք անում։ Խոսքը վերաբերում է ետ վերադառնալուն այն ադրբեջանցիներին, ովքեր բնակվում էին Ադրբեջանին հանձնվելիք որպես փողջիջում այդ տարածքները։ Ընդ որում, այն էլ որոշակի պայմաններով, չեմ ուզում մանրամասներին անդրադառնալ։